Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի ավագ դուստրը Մարիամ Փաշինյանը համացանցի ամենաքննարկվող դեմքերից մեկն է։ Նրա ամեն քայլը, ամեն լուսանկարը հասարակության կողմից մեծ քննարկման է արժանանում և օրեր շարունակ նրա մասին են խոսում համացանցում։ Վարչապետի աղջիկը լուսանկարը էր ապարակել սոցցանցի իրեջում, որից հետո խոսակցություններ են պատտվում, որ աղջիկը պլաստիկ միջամտությունների է դիմել։ Ներկայացնում ենք աղջկան նոր և հին լուսանկարները։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։